ձեզ հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ հարգելի հյուրեր, բարև ձեզ հարգելի գյումրեցիներ, մեր շատ սիրելի հայեր, բարև ձեզ, մենք ձեզ բոլորիդ ողջունում ենք, այսօր մեզ համար շատ կարևոր օր է, այսօր Գյումրի քաղաքում բացվում է ազգի ձայն կուսակցության գրասենյակը, այսօր պաշտոնական բացումն է, եւ մենք ողջունում ենք բոլոր մեր հյուրերին, ովքեր այստեղ ներկա են, եւ բոլորիս մաղթում եմ բարձր տրամադրություն, եւ մեզ սիրով խոսափողը փոխանցում եմ ազգի ձայն կուսակցության հիմնադիր փոխնախագահ Ռոման Նազարյանին։ Բարև ձեզ սիրելի գյումրեցիներ, ողջունում եմ ձեզ եւ այս կուսակցությունը ցանկանում ենք Գյումրու համար լինի որոշիչ քաղաքական դաշտում եւ ազգի ձայն կուսակցությունը պետք է դառնա հայ ազգի հաջողության գրավականը։ Իսկ հիմա խոսքը փոխանցում եմ պարոն Հայկ Բաբուխանյանին։ Բարև ձեզ հարգելի գյումրեցիներ, նախ պետք է ողջունենք մեր գործընկերներին ազգի ձայն կուսակցությանը, այս նոր հաջողության հետ կապված նոր գրասենյակ է բացվում, եւ այս գրասենյակը բացվում է նաեւ մեր ընդհանուր շարժման շրջանակներում, դա ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժումն է, շարժում, որի նպատակն է ձևավորել Ռուսաստանի հետ միութենական պետություն, շարժում, որը որ կանգնած է մեր ժողովրդի թիկունքին, կանգնած է այն խնդիրների լուծման համար, որը որ ունի մեզնից յուրաքանչյուրը, մեր քաղաքացիներից յուրաքանչյուրը։ Մենք այն մարդիկ ենք, ովքեր երբեք չենք խաբել, այսօր չենք խաբում, վաղը չենք խաբելու, մենք երբեք չենք թալանել, այսօր չենք թալանում եւ վաղը չենք թալանելու, մենք այն շարժումն ենք, որը որ գնում է դեպի ուժեղ Հայաստան, ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ։ Շնորհավորում եմ մեր գործընկերներին, հեր շնորհավոր, Ռոման շնորհավոր, ես ողջունում եմ ձեզ եւ մաղթում եմ բարի եղթ։ Շնորհակալություն պարոն Բաբուխանյան, մեզ համար նույնպես պատիվ է, որ մենք ներգրավվել ենք, ինտեգրվել ենք այն շարժման մեջ, այն հզոր շարժման մեջ, ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ, եւ մենք վստահ ենք, որ այո, միասին մենք կարող ենք ստեղծել նոր ապագա եւ ստեղծենք ամենալավն ու բարին։ Ես շնորհավորում եմ բոլորին, ես ուզում եմ ներկայացնել մեր կուսակցության Գյումրու գրասենյակի պատասխանատու ղեկավար ճանաչված դերասանուհի Անահիտ Մութաֆյանին, նույնպես Արմանին եւ մեր թիմը, ովքեր ավելի ու ավելի ամեն օր աշխատանքի շնորհիվ կավելանան։ Շնորհավորում եմ բոլորին, շնորհավորում եմ ներկաներին, հյուրերին, ոնց որ անձրև է ուզում գա, անցնենք ներս եւ անցնենք պաշտոնական բացմանը։ Շնորհավորում եմ։ Կրետը գնացել դուք ինքան։ Շնորհավորում եմ։ Շնորհավորում եմ։ Բոլոր հյուրերին հավելում եմ։ Լավ։ Вау! Первый раз в жизни хлеб с солью встречают. Чтоб был не последний. Вот Нерасферев.